Մինչ կորոնավիրուսը աշխարում երեխան միջինը կարող էր հասնել իր արտադրողականության 56%-ին միայն, համաձայն Համաշխարհային բանկի 2020 թվականի մարդկային կապիտալի ցուցիչի։ Իդեպ, եթե ցածր եկամուտ ունեցող երկրներում երեխաները կարող են հասնել իրենց ներուժի միայն 37%-ին, ապա բարձր եկամուտ ունեցող երկրներում ծնված երեխան կարող է հասնել իր ներուժի 70%-ին։ Հայաստանում ծնված երեխան, որպես ապագա աշխատող կլինի միայն 58%-ով արդյունավետ, քան կլիներ, եթե ստանար լիարժեք կրթության և առողջապահական ծառայություններ։ Այսպիսով, կարելի է ասել, որ ապագայում տնտեսությունը կունենա 58%-ով պակաս արտադրանք, քան կարող էր ունենալ։ Հարևան Վրաստանում մարդկային կապիտալի ցուցիչը 57% է, Թուրքիայում 65%, Ռուսաստանում 68%, Չեխիայում 75%։ Ամենաբարձր ցուցիչը Սինգապուրում է, այնտեղ ծնված երեխան կարող է հասնել իր ներուժի ամբողջ 88%-ին, իսկ ամենացածրը կենտրոնական Աֆրիկյան հանրապետությունում է, որտեղ ծնված երեխան կարող է հասնել իր պոտենցիալի միայն 29%-ին։ Կորոնավիրուսը իհարկե վտանգի տակ է դրել մարդկային կապիտալի ձեռքբերումները։ Գնահատված է, որ կորոնավիրուսի պատճառով մարդկային կապիտալի ցուցիչը ներկայիս երեխաների սերնդի համար կարող է նվազել գրեթե 4.5%-ով։ Կյանքի որոշ շրջաններում, հատկապես վաղ մանկության շրջանում, հետընթացը կարող է շատ վնասել թե անհատի, թե հասարակության զարգացմանը։ Առանց հրատապ ներդրումների և առանց հատուկ քաղաքականության մարդկային կապիտալի վրա կորոնավիրուսի բացասական հետևանքները երկրի տնտեսության վրա կարող են ազդել տասնամյակներ շարունակ։